եք կարծում, Ռուսաստանը ինչու Փաշինյանին չի շնորհավորի, ձեր կարծիքը։ Դժվար հարցեր եք տալիս։ 200 տարի է մենք Ռուսաստանի հետ բարեկամություն, ընկերություն ենք անում։ Ո՞վ գիտի։ Չեմ կարող ասեմ, քաղաքականությունից շատ հեռու եմ։ Չգիտեմ, ճիշտն ասած։ Որովհետև չի հավատում։ Այսքան բաներ տեսնելուց հետո չեմ ուզում։ Բայց դե, համամիտ եմ ձեր մտքերի հետ։ Որ իրար հասկանում ենք մենք։ Ինչ իմանամ, իրան հարցրեք։ Բայց Ռուսաստան Փաշինյանին չի շնորհավորում։ Նախ Փաշինյանը անցել է, որ շնորհավորի։ Հա՞։ Չէ։ Այդքան նայում ենք, ձայների խախտումով, գողանալով ձայները, էդի համարվում է, որ ընտրվել է։ Չէ, ասի չէ։ Չի ուզում, չի շնորհավորում։ Լավ, ինչ ասեմ։ Չի ուզում, Ռուսաստանը պետք է ձեզ։ Ձեզ պետք է Ռուսաստանը։ Չի շնորհավորում։ Ինչի՞ է պետք որ շնորհավորի։ Չի ուզեցի։ Ռուսաստանը, միգուցե ինքն էլ իր խնդիրների համար խառը։ Երևի վիրավորված է մի քիչ։ Փաշինյանից։ Միգուցե։ Ոչ, ինչու Փաշինյանից։ Փաշինյանը հո չի մենակով ընտրել այդ ամեն ինչը։ Փաշինյանի հետ մի խումբ մարդիկ են, մի խումբ չէ, լիքը։ Այսինքն, որոշ մարդկանցից կարելի է այդպես ասել։